Սայաղությունից խոսում եմ մեկը, ով պատերազմում։ Սայաղությունից խոսում եմ մեկը, ով պատերազմում մի ամբողջ ծերունդա ոչնչացրել, հազարավոր տղաներ։ Սայաղությունից խոսում եմ մեկը, որ մի ծերունդի ուղարկելա պատերազմի, պատերազմի բերան, շատ լավ իմանալով, որ արդեն պարտվելա։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, հոկտեմբերի 19-20 թվականին Նիկոլ Փաշինյանն արդեն իմացելա, որ մենք պարտված ենք, ու դա ինքը ասելա մեզ հետ հանդիպանը։ 20 մարդ ա եղել, ես 100 անգամ սրա մասին խոսել եմ, թող զապիսը հրապարակը, եթե ես ընտեմ ասեմ։ 19-ն ինքը արդեն իմացելա, որ մենք պարտված ենք 20-ին բոլորին կոչ արել գնալ կոտորվեն։ Ծախսրանք խաղաղությունից խոսալու իրավունք ունեն։ Խաղաղությունից էլ խոսում, գայր ասել գնում ենք խաղաղության։ Էդ ինչի՞ գնացի ասի Արցախ Հայաստանի երկրի։ Էդ ինչի՞ ասի Սանուր Սարդարապատա։ Նոր Սարդարապատ է այսօրա, նոր Սարդարապատ է այսօրա, նոր Բաշապարանն է այսօրա, որ արդեն սրա մնալու արդյունքում մենք ինքնիշխան Հայաստանի տարածքներ ենք տալի։ Թուրքը քայլելով գալիս է, նոր Սարդարապատը այսօրա, նոր Շուշիի պաշտպանությունն այսօրա, երբ որ սա 5-ը կետերի Ալիևի ընդունում է։ Լսում եք։ Հաղաշական կորցիս է, իրականությունը կորցնելը, եվ հայտարել ենք դիավար որես է, 10 տարի դեռ մենք իշխանություն ենք ունենք։ Անդար, մեմ կեզ։ Իրականությունից հերոգ է տարելու հասել։ Գիտեք, միրան կարող մի ամիս մնա, 6 ամիս մնա, կամ 2 օր մնա, բայց իրան գոյություն չունեն որպես իշխանություն։ Իմ համար իշխանություն է։ Դա այն սիստեմն է, որը պաշտպանում է շահերը։ Այս մարդիկ ազգի շահը չեն պաշտպանում։ Այս մարդկանց որևէ մեկը որևէ բանի դեմ չի դնում։ Հասկանում եք, իրանք էլեմենտար հարգանքում են։ Իրանք կզելը և կարողությունը բերել են նույն հարկության վրա։ Դուք իսկ կարող եք այս տարիների ընթացքում մի օրինակ բերել, գետ մեկ օրինակ, ու իրանք բերել, որտեղ Նիկոլ Փաշինյանը հայ ազգի շահերը պաշտպանել է, ինքն էլ խոսում չէ, կոշիկներ լպրծելու։ Արտակին քաղաքականության մեջ ամբի ավելի մեզ կոշիկ լպստացող իշխանություն մենք երբեք չենք, երբեք չենք ունեցել։ Դրա համար ես չեմ ասում դավաճանա թշնամիա այսա այնա, դա պատմությունը դատարանը կորոշի։ Ես ասում եմ մեզ մարդ ուի առաջ պետք է հեռանա, ոչ մեզ մարդը սպառնալի կա մեր պետական անվտանգությանը, ու ինչքան ինքը մնաց, ես մարդ ու հոմանիշը մահնա, ես մարդ ու հոմանիշը պատերազմնա, ես մարդ ու հոմանիշը արժանապատվության կորուստ է։ Բերեմ են թուրքի դեմը կզելով ապրել, ասում ենք խաղաղություն։ Բա մենք հազարներով ինչ, բա Վարդան Մամիկոնյանն ինչի համար պայքարել, բա Մոնտե Մենտոնյանն ինչի համար պայքարել, բա Ստարապետ Վազգենն ինչի համար պայքարել, ես ասում եմ, սա Վազգենի ու Նիկոլի չեն չարաշահմանը, բայց սա Ստարապետ Վազգենի ու Նիկոլի տեսակների կռիվը, պարզեմ արդարել, Ստարապետ Վազգենի ու Նիկոլի տեսակների կռիվը, ով հաթող մարդիկ որոշել, գիծը քաշեն այս Ստարապետի վարդական ընկերները ու բոլորը, կամ Սպարապետի հետ ես, այդ տեսակի հետ ես, կամ Նիկոլի տեսակի հետ ես, կամ հողազատագրող տեսակի հետ ես, կամ աղանդավորների ու գալուբոյների դեմ պայքարող տեսակի հետ ես, ես Սպարապետին ասեմ, եթե ամբողջ աշխարհը աղանդավորների և սեռական փոքրամասնությունների պաշտպան լինի, և դրանց պաշտպանը չեն կարող ունենալ, իսկ սրանք պարլամենտ մեծին տրանսգենդեր կանեսի, սա Վազգենի ու Նիկոլի տեսակի կողմնա, և հայ ժողովի կողորոշի, Վազգենի տեսակի կողմնա, թե Նիկոլի տեսակի կողմնա, ես կանեմ։ Պան Շարմազունը մի հարցում, որ պահից են դիմությունը համարելու, որ հաղթանակ է տալու, այսինքն դիմադի շարժումը, հա՞։ Ես հաղթանակ կտանեմ մեն ժամանակ, որ Շուշին հաղթանակ լինի հայկական։ Իշխանապողությունը իմ համար հաղթանակ ունի, իշխանապողությունը իմ համար Հայաստանի գահավիժման կանգառի սկիզբն է։ Իսկ իմ համար հաղթանակը, երբ որ Շուշի և Հադութը լինի հայկական։ Պաշ Արմազով, պատկերացնենք, որ 4 տարի անց արդեն դուք կսկսեք ակցիաներ իրականացնել, որ գործով իշխանությունը հեռացնեք։ Ես 4 տարի առաջ ժողովրդի մեջ բան եմ եկել ու իմ ընկերների հետ պայքարել եմ։ Այլ բանը մարդիկ լսել են, թե չեն լսել, երբ եմ ես պաշտված եղել։ Ես 4 տարի առաջ ապրիլի 24-ին կանել եմ նույն իմ կարծիքն ասել եմ, պարլամենտի ձեզ հարցազրույց տվել եմ, փողոցին քայլել եմ, այլ բանը, որ այո, մեծամասնությունը և ճշող մեծամասնությունը չի լսել ինձ։ Ես ոչ Հայաստանից գնացել եմ, ոչ մի օր իմ պայքարը դադարեցրել եմ, և ծիծաղելի է մեզ ասել, իսկ դուք էլ եք մի անում պայքարի։ Երբ որ ես էի պայքարում և իմ ընկերները, շատերը դեռ Նիկոլ վարչապետ էին գնում։ Իսկ պարոն Շարմազյան, լիդերն ով է այս պայքարին։ Լիդերը Շուշին է, լիդերը Հադրութն է, լիդերը Մոնտենն է, լիդերը Վազգենն է, լիդերը Կոմանդոսն է,
լիդերը բոլոր նրանք են, ովքեր իրենց կյանքը նվիրաբերել են ու իրենց կյանքի իմաստը հայկական Արցախն ու ազգային Հայաստանն է։ Դա նույն բանն է, որ ասենք լիդերը ոնց որ մար գնա Արցախի համար պայքարել ու ասենք Կամանդինովա Մոնտենա թե Լեոնիդա, եթե Մոնտենա կպայքարեմ, եթե Լեոնիդա չեմ պայքարի, կամ հակառակը։ Կամ Մոսկվայի պաշտպանությունը, զինվորները, որ պաշտպանում էին Մոսկվան, ասեն Ռակասովսկին է հրամանատարը, թե Ժուկովը։ Ինչ կապ ունի ով հրամանատարը, ասեցի։ Հրամանատարը Շուշինա, հրամանատարը Հադրուտնա, հրամանատարը Վազգեննա, Մոնտենա, Պետոնա, և այդպես շառնակ մեր բոլոր հզոր տղաները։